Ինչ հասկացա, որ մենք արտաքին պարտք ենք վերցնում, որ մեր պաշտպանության բյուջեն ավելացնենք։ Կարելի է ինչ որ ձևով ասել, այո։ Այսինքն զենք գնելու համար մենք պարտքով ենք այդ բոլոր զենքերը գնում։ Ես չեմ կարող ասել դա զենքի գնումը, թե ոչ։ Պաշտպանության ծախսերը բանակը պահելու, զինվորի կլուբնիկ, մայկատրոսիկը մնացածը ապահովելու և զենք գնելու համար ընդհանուր բանակի ծախսերը։ Կներեք էլի, որ այս բառապաշարվեմ ասում, ուղղակի ինչ լսում ենք ամբիոնից, կփականից, այդպես նույն ձևը արտահայտվում։ Հիմա այդ ամեն ինչի համար մենք պարտք ենք վերցնում, թե պետական բյուջեն ունի որոշակի հնարավորություն իր ինքնաբավությամբ, ինչքանով որ հնարավոր է, դա ապահովել։ Պետական բյուջեն կարող է իր միջոցներից ապահովել շատ-շատ բաներ։ Երբ որ մեզ պետք է անել ավելին, քան հնարավորություններն են մեր եկամուտ հավաքելու, ապա մենք պետք է ընտրություն կատարենք։ Կամ բարձրացնենք հարկերը, կամ նվազեցնենք ծախսերը։ Հիմա մեր առաջնահերթություններից է բխում, որ մենք որոշում ենք կացրել, որ 25 թվականին որոշ ծախսեր կան, որոնք պետք է արվեն 25 թվականին նաև դեֆիցիտի ավելացման հաշվին։ Մի բան, դուք այստեղ ասացիք, որ պաշտպանության ոլորտի ծախսերը կկազմեն 664 միլիարդ դրամ, որը 20%-ով կգերազանցի նախորդ տարվա ծախսերը, ճիշտ եմ ցիտում։ Հիմա ինձ կասեք, այս 664 միլիարդ դրամից, որ ուղղվել է պաշտպանության ոլորտին 25 թվականին, ո՞ր մասն է, որ պարտքով վերցրած փողն է լինելու, և ո՞ր մասն է, որ պետական բյուջեից, մեր հարկերից գոյացած բյուջեից է ուղղվելու բանակին։ Դե տեսեք, այդ գումարները առանձնացված չեն, գոյություն ունի ընդհանուր բյուջեի եկամուտներ և գոյություն ունի բյուջեի ընդհանուր ծախսեր, և դեֆիցիտը այդ երկու թվերի տարբերությունն է, այսինքն ասել, թե կոնկրետ որ միլիարդ դրամն է պարտքով ֆինանսավորում, դժվար է։ Բայց այնտեղ փողեր կան, չէ՞, բյուջեի մասով, եթե օրինակ դրամաշնորհ կամ չգիտեմ պարտքա ինչ-որ X տոկոսով համաշխարհային բանկն է տալիս, ՎԶԲ-ն է տալիս, մյուսներն են տալիս, դա առանձին է գրվում բյուջեի մեջ, որը որ պաշտպանության նախարարության գծով այդպիսի տողեր չկան։ Լավ, մի բան էլ, այս 20%-ով կգերազանցի նախորդ ծախսերը հատվածները հենց հետաքրքիր։ Մենք գիտենք հատկապես վերջին ռուս-ուկրաինական պատերազմից հետո զենքի գները համաշխարհային շուկայում էապես ավելացան, հնարավոր է նաև հենց 20%-ի չափով ավելացած են, նույնիսկ ավելի շատ։ Արդյոք նաև սա է պատճառը, որ հենց 20%-ի չափով ավելացվել է, որովհետև մի կողմից կարող էլի պոպուլիստական հնչի ասեմ, տեսեք, մենք 20%-ով ավելացրինք պաշտպանական բանակի ծախսերը և ոլորտի ծախսերը, և օրինակ մարդիկ մտածեն, որ այդ 20% ավել փող են տվել զենք առնելու, բայց մյուս կողմից կարող իրականություն այն լինել, որ զենքերը թանկացել են, ստիպած ենք ավելացել։ Ես ձեր հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև նախ այդ մանրամասնությամբ չեմ տիրապետում, և երկրորդը ձեզ արդեն ասեցի, որ այդ ինֆորմացիան, թե ինչի վրա այդ գումարը ծախսվում, գաղտնի է։ Պարոն Հովանեսյան, 25 թվականի բյուջեով պարգևավճարներին, հավելավճարներին ինչ կան է հատկացվելու։ Բացարձակ առումով չգիտեմ, հիմա չեմ կարող մտաբերել, բայց երկու ցուցանիշ կա, առաջինն է նա, որ եթե չեմ սխալվում, պարգևավճարները կազմում են աշխատավարձային ֆոնդի 16%-ը, բայց 2025 թվականին ընդհանուր ապարատի պահպանման ծախսերը 4%-ով կրճատվել են։